Որպես ուրեմն ունենք ծանրոց AliExpress-ից։ Այս ծանրոցը ես արդեն նկարել եմ այս երեք պաստիկաների հետ, որտեղ Beauty Blender էր, աչքերի թարթիչ եւ Redmi 5i չուխոր։ Հիմա առանձին-առանձին եմ նկարահանում։ Ուրեմն սա արդեն ցույց եմ տվել վիդեոյում։ Հիմա նորից ցույց տամ։ Ահա։ Փոթեթավորում այսպես է եղել սրանքը եղել մեջը։ Դրված սրա մեջ եւ սա։ Ասեմ, որ սա ուղղակի տելեֆոնն է, պաշտպանիչ ինչ-որ բան չկա։ Այն վաճառողությունից, որ գնել էի, շատերը օծիվներում դժգոհ էին, քանի որ սա ճանապարհին վնասվել էր, դեֆորմացվել, իմը բարեբախտաբար նորմալ է եկել, նորմալ վիճակում։ Սա ես հեռախոսի վրա փորձեցի, ինձ դուր եկավ, բայց այս սա Redmi 5i համար նախատեսված այս անցքը չկա, ու սա անիմաստ է, սա պետք չէր որ լիներ։ Սա իմ հեռախոսի չուխոլն է, ես էլ լիվ ունեմ այս նույն չուխոլից, նա լրիվ ուրիշ է, այսպես կլորավոն է ու վերևի գծին համապատասխան է գնում, սա մի փոքր գծից վերև է անգնում, կամ ներքև, արդեն չեմ հիշում։ Ուրեմն սա կլորավոն է, այստեղ ավել այս անցքը չկա, սա ես գնել եմ 1500 դրամով, էլի այսպիսին գնել էի ավելի բարակ, ավելի հարմար, ասա շատ ակոշ դժվար անդհատ կնապկան սխմելու համար, ավելի բարակը գնել էի էլի 1500 դրամով, և նշեմ, որ սա երբ գնել էի, սրանման սպիտակ էր, ընթացքում դեղնեց, մոտ մեկ ամսվա ընթացքում ինք եսպես գույնը փոխվեց, թեթևակի դեղնեց, հիմա սա էլ օգտագործելու ընթացքում ինքը գույնը կփոխվի։ Դա այդպես, սա պատվիրել եմ 1 դոլար ու չեմ հիշում քանի ցենտ, ամեն դեպքում սա 500-ից 600 դրամ էր լինում, ու բավականին մատչելի է։ Այսքան այդ վիդեոյի հետ կապված, մոտ 1000 դրամ այստեղից ավելի մատչելի ես կարողանում պատվիրել։ Ես նաև Redmi 5i ապակի եմ պատվիրել, բայց eBay-ից, հատը կարծեմ 360 դրամ էր լինում, այն էլ անվճար եկավ։ Սա այսպես, բայց ես ապակին այստեղ երբ գնում էի, հատը 1500 դրամ էր։ Սա այսպես, հուսով եմ օգտակար վիդեո էր, եթե ցանկանաք կարող եք գնել, ուղղակի ի նկատի ունեցեք, որ այս անցքը ավելորդ է, չնայած կարակ այլ վաճառողների ապրանքները նայել, գուցե նրանցը այսպես չլինի, բայց ինձ այդքան է չխանգարում սա։